Բարևձեզ։ Շնորհակալ եռոստանգերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք այսօր հյուրն կանել ենք Գեղագիտության ազգային կենտրոնի տնորեն Բեմադրիժ Վահան Մադալյանին, ով անշնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ և, Մեր հիմնական զրույցին այդպես անցնելուց առաջ ցույցս հարցը հարց սկսել հետեւյալ կերպ։ Արդեն տարուս ոնց որ մի քիչ ավել է որ տնորենը, բան վարչական պատասխանատու աշխատանքը արդյոք չի խան, խանգարում ձեր ստեղծագործական ծրագրերին, որովհետև այդպես սպասված բեմադրիջ, ձեր ներկայացումները անցնում են, սպասում են մարտիկ ու ողակին նոր բեմադրությունների։ Ինչ վիճակ է, է դա իմաստով։ Բնականաբար ստեղծագործական աշխատանքը մի քիչ դժվում է, բայց կարծում եմ ինձ համար լավ հնարավորություն է նախքինում այն բոլոր խութերը, խնդիրները, որոնք այն վարչական, հա, Asparagus-ը, այսպես ասած, հիմա ուղղել, որ խան կարո, այո, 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 այո։ Է, հետո չեմ կարող ասել, որ շատ բարթ է, որովհետև Բեմադրիչի մտածողությունը միշտ ոգնում է, որովհետև բազմակողմանի ես նայում հարցերին, վարչական հարցերն էլ են նմանատիպ էջից ձևով լուծվում։ Իհարկե տեխնիկական աշխատանքը շատ շատ է, բայց Ես հույս ունեմ, որ ինչ որ մի օր այնքան կկարգավորվեն վարչական բոլոր հարցերը, որ հագիս նաև կկարողանամ ժամանակ դրամատիստը ստեղծագործակցել։ Առանց դրան, դրանից հետո ոչ բեմական չի կարող։ Նոր բան չէ, բայց թատրոնը ցույցում է ներկայացումները խաղացվում են նոր նախագծեր կան, այդպես։ Լավ, ահա, ուրեմն տեսեք մեզանից ոչ շատ հերո, մետրոթատրոնն է, որը նույնպես մի ստորաբաժանումն է, հա, իմ, այսպես մասնաճյուղային ստորաբաժանումն է Եկիգիթյանի անվան քաղաքացիական ազգային կենտրոնի։ ա, Մի ժամանակ այստեղ շատ ավելի ակտիվ <strong>պրոցեսեր</strong> ներկայացում էր, խաղացանկ, ամեն օր էլտեղ ես տեստում էի հանդիսատեսի մանկական ստուդիա։ Այսօր մի քիչ կներկայացնենք, բայց դեռ չանրադառնանք այդ ներառական բարի երկի խմբիր, որտեղ դրան դեռ առանձին հարցով են։ ըհա Ա մետրոթատրոն ինչպես ճիշտ նշեցիք, մի ստորաբաժանումներից մեկն է Երևանյան կայացության ազգային կենտրոննի, որտեղ ստուդիան կա, աշխատում են, երեխաները ուսանում են այնտեղ։ Ստեղծագործական նաև որոշակի գործընթացներն էլ կան, բայց շուտով մտածում ենք մի քիչ ավելի նոր կյանք ու շունչ տալ մետրոթատրոնին դարձնել ավելի հերիտասարների համար ստեղծագործական հարթակ, լաբորատորիայի տիպի, այո, որպես յայտասարտները ինչպես ես իմ երիտասարդության ժամանակ մեծ խնդիր ունեի իմ ստեղծագործական ներուժը, հա, սփռելու, ներկայացնելու, հիմա էլ կարծում եմ խնդիրները նույնպես մնացել են ու քանի հնարավորությունը կա կարծում եմ նմանատիպ մի հետագրքի նախագիծ պիտի սկսենք ճաճուտով, այդպես։ Բան, ես համացածում էսպիսի մի, բան, տեղեկատվություն հանդիպեցի, որ այս գեղագիտության ազգային կենտրոնը նոր ծրագրեր ե, ե, է, հա այդպես կազմակերպում, դասավանդման, հա կրթության նոր ծրագրեր նաև մեծ ասակների համար։ Այո։ Պատմեք թե մինչև հիմա գեղագիտության կենտրոնը Yerevan-ի երեխաների համար, հա դասիրակության կենտրոն գեղագիտական, ըհը, իր ստուդիաներով, իր տարբեր խմբակներով եւ այլն, ինչ հետ նախատեսում մեծ ասակների համար։ Շատ իրավացի է, այո, այդ ավանդույթը հա մանկապատենական կենտրոն լինելու արվեստի կենտրոն լինելու դեռ նույնիսկ մարդկանց մտածողության մեջ է մնացել բայց իմ տնորեն նշանակվելուց հետո խնդիր դրեցինք կենտրոնը դարձնել մի այնպիսի արվեստի կենտրոն, որը կլինի մաքսիմալ առանց տարիքային սահմանափակումների, առանց հնարավորությունների սահմանափակումների, նայв մեր ներառական, հա, ծարային խմբի փորձը բերեցի <imitation> <imitation> նաև կենտրոն, որի մասին կարծում եմ ալի կխոսենք։ Այո, ես կարծում եմ, որ Հայաստանում առհասարակ միջին տարիքի մարդիկ, հա, ցավոք սրտի նոր բան սովորելու, նոր գիտելիքներ ստանալու, նոր փորձառություն ունենալու տեղ չունեն, հատկապես արվեստի ոլորտում, եւ կարծում եմ, որ տարիների ընթացքում շատ շուտով կենտրոնը կդառնա հենց այնտեղը, որ եթե մարդը, չգիտեմ, 40 տարեկանում որոշում է ապարով զբաղվել երաժշտությամբ, գեղանկարչությամբ կամ թատրոնով, ինքը իմանա որ Հայաստանում Երևանում կա այդպիսի մի կառույց, որ կարող է դիմել եւ դրսեւորել իր թակնված տաղանդները կամ բացահայտել նորից։ Էլի եմ ասել հարցազրույցներում, ցավոք սրտի Հայաստանում այդ կարծրատիպը կա, որ դպրոց, ինստիտուտ՝ մի մասնագիտության ընտրություն ու հետո ոչինչ վերջ չէ, այդպես շարունակվում է շատ լինելով արտասահմանում ยุโรปայում ամերիկայում միշտ նախանձով եմ տեսել թե մարտիկ նույնիսկ չգիտեմ 60-70 տարեկանում ինչպես են սկսում նոր բան սովորել նոր գիտելիքներ ստանալ ու միշտ նախանձով եմ նայել հուսով եմ որ ինչ-որ մի օր մեզ մոտ էլ մարտիկ կսկսեն այդպես կյանքին նայել որովհետեւ կյանքը բազմազան է պետք է շատ բազմաբովանդակ այն անցկացնել ու օգտագործել բոլոր հնարավորությունները Եկեք ես հիշում եմ, որ մի քանի տարի առաջ համացանցում այդպես պատթվում էր 93-ամյա մի ռոստիկնոջ այդպես պատմությունը լուսանկարը, որը նոր-նոր գնացել էր ዳշամուր նվագել էր սովորում։ Գիտեք, ահա դուք որ ասում եք այդպես միագից ընտրում են մասնագիտությունը եւ գնում են, ծամեշ լավ բան էl կա։ Ծամեշ լավ բան էl կա զուտ են իմաստով, եթե խորանում եմ հարցը կոնկրետ այդ տարեների փորձը ներձնում է այդ իր մասնագիտյան մեջ, բայց Այնուամենայնիվ ես ասեմ համաձայն եմ որ եթե չ եթե չ փոխում մասնագիտությունը ընդاداتը բարձր չի པարի գնացող փոխի մասնագիտությունը ասենք բժիշկ է կա դառնա པարող կամ կա դառնա քորեոգրաֆ բայց անպայման հա կարծում եմ որ իսկապես մար, դ, մարդ մարդն իր կյանքը ավելի այդպես աճելի դարձնելու համար արվեստի հետ շփման կարիք ունի եւ երբեմն անձամբ ստեղծագործելու կարիք Եվ զուգահեռաբար հա արվեստով զբաղվելը երբեք հաստատ չի խանգարում բացի օկնելուց եւ հարստացնելուց քո կյանքի բովանդակությունը որակը փոխելով կյանքի։ Եվ մեկ էլ մի բան որ մեծ հավակնություններ չի դնում այդ իստեսաբուցացման մեջ, որ այդ մեկ մի ուրիշaireղություն ունենք էլի այդպես այսօր համացանցը ողողված է կամ բազմաթիվ այդպես գրական աջեր որ հերթով ինձ այդպես բանանելու հավանելու բան են ուղարկում եւ այնտեղ հիմնականում ասենք այդպես 40-ից 50 տարեկան, 60 տարեկան, հա մարդիկ կան այդ ավելի շատ քան տղամարդիկ, անընդհատ ստեղծագործում են, բանաստեղծություններ դնում, շատ լավ են անում, բայց երբ իրենք արդեն հավակնում են, այս իմ գրականությունը, ները ասում են հավանության, չգիտեմ, բանը, դա արդեն հասկանում են, որ գրამოրությանը վերածվել, այսուն բանը կարող է լինել նաև այլ, այլ ասպարեզներում։ Ла, բան, հիմա ցրագրեր կա կոնկրետ Ամեծ ասակների համար ինչ եք ցալու։ Արդեն իսկ ունենք խմբեր, որտեղ գեղանեկարչությամբ կարող են զբաղվել առանց տարիքային սահմանափակում, ինչպես էլի նշեցինք, ներառական կենտրոնն ենք բացել կատարողական արվեստների, որտեղ հաշմանդամություն ունեցող եւ չունեցող մարդիկ կարող են փորձել իրենց ուժերը՝ բարի եւ թատրոնի ասպարեզում եւ էլի առանց տարիքային սահմանափակման։ Այսինքն կարող է հաշմանդամություն չունենալ, բայց եթե ուզում եք բարով եւ թատրոնով զբաղվել, կողմնալ միանալ մեր դասընթացներին, փորձարկել ձեր ուժերը եւ նաեւ կարծում եմ որ հետո հնարավորություն կստեղծենք որเปզի ձեր գերբերած գիտելիքները, նաեւ թատրոնում, բեմում ներկայացվեն հանդես գան մեր մասնակիցները։ 8 տարուց ավել փոքր թատրոնի ներսում գոյություն ունեն բարին երկական այդ խումբը, որը բազմաթիվ հաջողություններ ունեցավ, 5 ներկայացում ունենք խաղացանկում եւ հայաստանի մարզերում են եղել եւ արտերկրում են եղել։ Ու ինչ որ մի պահ էր հասունացել, որ այդ կուտակած փորձը ուզ, ուզում է հասկանալ, այլ ոնց շարունակես, նաեւ հաշվի առնելով, որ այդ ամբողջ ընթացքում անվերջ հարցնում են, ինչպես կարող են, ինչ են միանալ մեր խմբին, ինչպես կարող ինչ են ուսանել, սովորել եւ այլն էլի մեր գործընկերների շնորհիվ հատկապես բրիտանական խորհրդի աջակցությամբ կարողացանք ստեղծել այս կենտրոնը անցյալ տարի ծացումը տեղի ունեցավ դառնալով տնորեն տարածքն ավելի կարողացա հատկացնել դրա համար վերանորոգեցինք ու, ու արդեն երկու սկսնակների խումբ աշխատում է Դա Շենգավիթ համայնքի մետրոթատրոն Այո, այս մետրոթատրոնի հարավանությամբ ուղակի երջանկությունը տեսնել թե ինչ մտնողորտում են անցնում դասերը, ինչ Ջեյն Մարտկան այս պահի դրությամբ 30 սանողներ ունեն, որոնց 3-ը միջի այո, տարբեր daterի 12-ից սկսած մինչև 16-ը եւ 16-ից մինչեւ անսահմանություն։ ըը Բոլորը շատ գոհ են, շատ երջանիկ են, որովհետեւ նոր բան են փորձում իրենց կյանքում։ Նաև ունեն մասնակիցներ, ովքեր որ, որոշակի պատասխանատվություն ունեն, օրինակ թատերական ինստիտուտի ուսանողներ են, ոսում են նոր բան փորձարկել։ mm -hmm. Մի խոսքով շատ հետաքրքիր փորձառություն է ու կարծում եմ, որ գնալով շահառուների ցանկացողների քանակը կմիանա դասերին միանալու Ես հույս ունեմ, որ մենք կհասնենք ինչ-որ մի օր, որ, որ այդ բոլոր կարծրատիպերը կկոտրվեն եւ մեր պետական թատրոնները, ողային խմբերը արդեն կսկսեն ոչ իջավելի համարձակ լինել եւ հաշմանդամություն ունեցող մարդկանց, ովքեր ունեն որոշակի մասնագիտական արդեն պատրաստվածություն, հնարավորություն կտան աշխատանք ունենալու նաեւ։ Defeat it da sksvi կարծությունից նույնիսկ։ այդ... Հիմա ես հիշում եմ, չգիտեմ, այն ինչպես է թե չէ, բայց ենթադրենք թողնելին ես թե որ ես ֆիզիկական հայ այդպես the բառն եմ օգտագործում ֆիզիկական անկատարական բան բանն ունեցող որևէ տեսը խթիր ունեցող չէ կարող դիմել դատերականի ու հատկապես դերասանական բաժին չէ կարող ընդունվել այսինքն եթե մենք նախադասում ենք որ պատոնները նաև այս այս տեսակ ախտատողի դինանգ այդ այո Եթե գիտեք, ա, ամբողջ աշխարհն է գնում այդ ուղությամբ, որովհետև այդ հարցը նաև իսկապես մարդու իրավունքների հետ է կապված եւ մարդը իրավունք ունի ռեալիզացնել իր պոտենցիալը եւ հնարավորություն ունենալ գոնե փորձելու իր ուժերը ցանկացած ասպարեզում, նաև կատարողական արվեստերում խնդիրը միայն հայաստանյան չի, ա, ա, ամբողջ աշխարհում այս շարժումը հենց դրա համար է, որ փոփոխություններ լինեն եւ մեր այդ ինստիտուციաները մի քիչ ավելի լայն հայացքով նայեն կրթական process-երին եւ ոչ ոք անմասն չմնա ու միշտ հնարավորություն ունենա դիտելիք փորձ ձեռք բերելու։ Որը ասում եք, որ մեծահասակների, հա, այդպես սխալ է, թե ես այդպես հասկացա, որ պատկերացվում է Գեղագիտության ազգային կենտրոնը մանկների դաստիရာկության եւ կրթության միջավայր։ Ոչ թե սխալ է, 50 տարուց ավել կենտրոնը այդպեսի գործում եւ շարունակում է այդ գործողությունը եւ դա մեր հիմնական առաքելությունն է։ Այո, մենալու հիմնականը ես հետ եմ ասել։ Բարձրապես մենք ընդլայնում ենք մեր գործունեության շրջանակը, այսպես ասած, եւ փորձում ենք նաեւ ավելի մեծ տարիքով մարդկանցել հնարավորություն տալ կրթություն ստանալ։ Ն, է, են, են ու հանը э սորա բարեспеսսությունված մի բանկա, որ ասում են, եթե նույնիսկ մասնակետ չի դառնա, հա, դա ընդថា դրանք թե իրաշտական դրոս գնացողը կամ կերպարելեստի դրոս, ապա նա կդառնա գոնե արվեստի լավ դիտակ, հասկացող եւ գնահատող։ Հիմա այս մասով դուք ունեք, բանա, կենտրոնն ունի որևէ վիճակագրություն, հա, թե ձեր խմբակներում, ձեր ստուդիաներում, հա, ուսանած Երեխաների հասարժան ավարտների քանի՞, քանի դոկտորսն է հետո համապատասխան մասնագիտությամբ ցուհ գնում, ասենք, դրամի թատերական ինստիտուտ, դրի գյառոսի ակադեմիա եւ այլն։ Բավականաչափ մեծ է այո այդ տոկոսը, հատկապես կատարողական արվեստների, օրինակ մետրոթատրոնի սաները շատ մեծ հաջողությամբ թատերական ինստիտուտ են ընդունվում եւ շարունակում են իրենց ուսումը։ Փոքր թատրոնից ունենք երեխաներ ովքեր սովորում են նկարչական ստուդիաներից էլ, բայց կենտրոնում Առաջինային շեշտը միջ դրված է եղել այդ գեղագիտական դաստիրակցության վրա, այսինքն մենք խնդիր չենք դնում մարդուն նկարիչ դառնալ, երաժիշտ դառնալ, դերասան դառնալ ապագայում, դա իր ընտրությունն է։ Մենք իբրեւ իր տարիքի համապատասխան գիտելիք և ունակություններ ենք տալիս, փորձում ենք զարգացնել, հա, դա։ Եվ ես ինձ մանկավարժական գործունեության ժամանակ երբեք նմանատիպ խնդիր չեմ ունեցել, որ դերասան դիդառնանն ան եւ այլն։ Ես փորձել եմ թատրոնի միջոցով տանոթացնել աշխարհին, կյանքին, գուցե հմտություններ տան, որոնք որ հետո tarixի հետ իրեն շատ պետք կգան, որտեվ առհասարակ թատրոնը եթե վերցնենք, ինքը այնպես մի գործիք է, որ քեզ սովորեցնում է փոքր տարիքում բաներ, որոնք դու դեռ քո կյանքում չես տեսել, չես փորձարկել, տարիքի բերումով, բայց դու կամաց-կամաց սկսում ես հասկանալ այդ հոգեբանությունը, եւ հետո երբ որ մեծանում ես, արդեն պատրաստ ես լինում, հա, այդ փորձություններին, այդ գանկի առաջ բերած ալիքներին, այսպես ասած, եւ ռուսական թատերական միջավայրում ոհան, եւ այստեղ երկու այդպես ցարտիկներ եմ ըսել, որ մանկական թատրոնը հա կարող է փչացնել երեխային, mm -hmm. եւ առասարակ գուցե ձեռահասությունից սկսած պիտի նա թատրոն գնա եւ դերասանությամբ զբաղվի, որտեւ այն պայմանականությունը, հա, որը թատրոնն ունի, կարող է նրան կերսիկ թվալ, հա, վանել առաջարակ կամ դառնալ բնավորություն, ահա, վատի մասով։ Դա ein patron է, երբ որ երեխաներին ստիպում են խաղալ մեծերի նման կամ պրոֆեսիոնալների նման, իսկ ես միշտ հակառակին եմ գալիս։ Դու պիտի երեխայի տարիքին համապատասխան 10 իրեն n գիտելիքը եւ n հարավեստական գիտելիկ, էսթետիկական գիտելիկը, որը որ հասու է այդ տարիքում, երբ որ սկսում ենք փոքր տարիքով երեխային դիտարկել որպես ավարտուն մեծ դերասան, փչացնում ենք նրա խոսքը հարավեստական ինչ որ խոսելը ձև նայev, հա, ներդնելով այդ այսուտիվացվածը, դա դա ինձ համար միշտ անընտունելի են եղել եւ իմ պրակտիկայի մեջ ես միշտ վանել եմ դա որ կարծում եմ որ դա սխալ մոտեցումն է, որովհետեւ այո, այդպես փչացնում են երեխային եւ ինչ որ մի տարիքից հետո իրամոտ այդ դիս գարմոնյան է սկսվում, հա դժվար են դառնում պրոֆեսիոնալ, ինչ որ սխալ պատկերացումներ են ունենում դրա մասին։ Վարդի ճիշտ օրինակը կա, չէ՞։ Վարդը պիտի թողնես ինքը իրեն, դանդաղ բացվի, այդ ժամանակա ինքը գեղեցիկ ավելի հավոր բան չկա երբ որ այդ գողեպս գցում ես բացել ցույց տալ թե ինչ գեղեցիկ է ինքը հետոս մենք կարծում եմ մանկավարժների հատկապես թատերական մանկավարժներ ինչու ոչ միայն թատերական նաև գեղանկարչության մեջ եւ այլն դու մաքսիմալ պիտի այդ տարիքային ֆազայի մեջ նպաստես որ մաքսիմալ ծածվի երեխան դե ընդ ներ աշխարհը բացվի, 10 իրեն որոշակի գիտելիքներ, բայց առանց ստիպելու եւ առանց ինչ-որ տհց մասնագիտական սահմանների մեջ դնելու։ Որովհետեւ այդ ունակությունը նայվ pakasում է պրոֆեսիոնալներին, որովհետեւ պրոֆեսիոնալ դառնալով դու միևնույնն է ունես պրոֆեսիոնալիզմի պատնեշները արդեն։ Եվ ֆետը հակառակ պրոցեսն է գնում, չէ՞, շատ պրոֆեսիոնալ է, ասում եմ գնային մանկություն, այդ ազատությունը վերգտնել, ստեղծագործական եւ այլն, երկուստեք հետաղրկիր պրոցես է։ Բան, բա աշխենք այս ողարկիչան ունի 5 մասնաճյուղ, չէ՞, եթե չեմ սխալվում, հիմա արդեն ավելացել են։ Մարտան ավելացել է, որոնցից երկուսը ես նկատում եմ մարզինները, որոնցից երկուսը միայն Սյունիքի մարզում, նորից եւ մեր քաղաքներում ինչ վիճակում է Մեղրիում հիմա կամ Գորիսում եւ առասարակ այդպես մարզային մասնաճյուղերը լիարժեքորեն գործում են ինչպես Երևանում թե ոչ նախ գործում են այո մենք ունենք Գորիսում Մեղրիում ինչպես նշեցիք Վանաձորում Գյումրիում եւ Սեվանում մեծ շենքով մասնաճյուղեր են ստորաբաժանումներ նաեւ ծացել են Դիլիջանում եւ Բերդ քաղաքում այդ երկուսը տավուշում արդեն Այո, այո, ավելացրել ենք, որովհետեւ երեխաների արվեստային կրթությունը մարզերում իսկապես շատ կարևոր է ու այդ երկու նոր, հա, խաղակներում արվեստանոցներ հիմնելու գաղափարը հենց այդ Կայլերից մեկն է, որ մենք ուզում ենք մաքսիմալ online-ը մեր ստեղծագործական եւ ուսումնական ծրագրերն ամբողջ Հայաստանում ունի։ Իսկ ինչ վերաբերում է Մեգրիին անցյալ տարի հետ պատերազմի ն իրավիճակը հաշվի առնելով մեր քրթության գիտության մշակութի եւ սպորտի նախարարության աջակցությամբ մեծ նախագից արեցինք, կոչվում էր Կիզակետ Մեգրի օրինակ Երևանից վեց մասնագետներ տարբեր ուղությունների մեկնելին մեղրի եւ մեր ստորաբաժանման շենքում մեղրեցիների համար առանձնելի տարիքային սահմանափակումների վեց աշխատարաններ արեցին մեկ ամիս շարունակ հրաշալի արդյունքներով, հրաշալի ընդհացքով, ու դա իմ սուրբ պարտականությունն է, իսկապես այդ հոկեբանական վիճակը մի քիչ փոխելու եւ երեխաների եւ պատանիների եւ նայ եւ նոր գիտելիքներ իրենց փոխանցելու ու այս պրակտիկան առաջնայինություններից է իմ։ Շարունակելու ենք ողջաբար, այս տարի նախատեսում ենք նախագից անել Գորիսում եւ այդպես շարունակ։ Այսինքն կապը միշտ կա նկատի ունենք, հետեւում ենք եւ փորձում ենք մաքսիմալ նայ եւ նորությունների աշխարի նորությունների հետ կապված միշտ իրենց թարմության մեջ պահպանել։ Բան, բայց մարզային առուջները ծեր ունեն նույն ծառաբերվա, իսկ հanakը նկատի ունեմ տեսականին, հասարակ խակների։ Ենթադրել թե Երևանում կա թաթերական, հանական, երաշտական, ապարային եւ այլն։ Այդ նույն բաները կան նաեւ մարզերում, թե իշքանով որ կան։ նայան, Ա, տարբեր են, բայց օրինակ Գյումրիում ունենք խնբակ, Բա, գյումրի եւ թատերական խմբակ, Գյումրիում ունենք բայի խմբակ, Մեղրիում ունենք երաժշտության բլոկ, երեխաների եւ դաշնամուրով են զբաղվում եւ երկեցողությամբ են զբաղվում, գեղանկարչությամբ, կիրառական արվեստներով։ Ամենտեղ տարբեր, նայev դա շատ կապված է մասնագիտներ, մասնագիտների մասնագիտների արկայության Հետ, եթե կա լավ մասնագետ, օրինակ մի մարզում, որը կարող է օրինակ թատերական խումբ վարել, անպայման աջակցում ենք, ցուցում ենք խմբակա։ Իսկ ցանրաբերնվածությունը հիմնականում բոլորի մոտ համաչափ է, մոտ 300-350 երեխա անվճար արվեստային կրթություն է ստանում է, ամեն մարզում։ Մենք հիմա հանրապետության մակարդակով 1700 երեխայի անվճար կրթություն ենք տալիս։ Տարբեր ուղղություններով առան ի՞սքը ի՞նչ կա ի՞նչ խնդիր կա որ կուզեիք որ կառավարությունը հա Երևանի քաղաքապետարանը կամ առասարակ էլի ᱟ ավելի մեծ շադրություն դարձնել եթե ինչ որ բան կա, խցում եմ մեր յետո։ Խնդիրները իհարկե շատ կան, բայց դա իմ բնավորությունն է, ես երբեք խնդիրների մասին չեմ խոսում, աշխատում եմ լուծել դրանք ինքնուրույն։ Օբյեկտիվ պատճառներով խնդիրներ են, սովետական շրջանից հետո չվերանորոգված շենքեր են, գույքը շատ հին է, տեխնիկական միջոցներն են շատ անբարոք վիճակում եւ այլն եւ այլն, բայց կամած-կամած փորձում ենք ինչ որ հայլեր ձեռնարկել գործընկերների միջոցով, պետության միջոցով հարստացնելու եւ ավելի ժամանակակից միջավայրում, հա, մեր քրթական այդ process-ները ապահովելու համար, առաջ աստված հուսանք ամեն ինչ կստացվի։ Հարցը հիմա Բեմադրիջ, հա, ըհը, ո՞վdaleնը վերաբերվում։ Դուք բեմադրությունները կանում փոխրթատրոնում, որտեղ գալիս են ն, նայելու կոնկրետ համտիապես, որը հետաժված է ձեր ստերտազմակորցական աշխատանքներով ձեր բեմադրական, հա, այդպես գաղագիտությամբ եւ այլն, գալիս է տեսնելու Պամբադալյանի բեմադրությունը։ Դուք ուրիշ ներկայացումների անպայման նստած, յերևի կտեսնեք, ինչ որ բան հանդիսատեսի մեջ, առասարակ հայ հանդիսատեսի մեջ, որ կուզեի այդպես չլիներ։ այսքան կալման, չգիտեմ, այդպես ռեակցիաների եւ այլնի մեջ կամ բաներ, որոնք խանգարում են բեմադրիչին կամ դերասանին։ Ես երբեք նմանատիպ խնդիր չեմ ունեցել, անկեղծ ասեմ, որովհետեւ ես այդ հարցին լիվ հակառակ նեմ, հանդիսատեսը մեղավոր չի։ Այստեղ ստեղծագործական խմբի ուժի ճ압ն է կարևոր, թե որքանով է բեմադրիչը ստեղծագործական խումբը դերակատարները կարողանում Իրենց մտոլորտի մեջ մտնել հանդիսացողները, լավ, գոնե ասենք, բանը, անթադ չընտրելով հռախոսները անջատելու հաջողության չհասնել է հա, ոստա որ մեծ թատրոնում, գիտեք, ժամանակի ընթացքում այդ կուլտուրան կամաց-կամաց մտնում է, հա, մեծ դահլիճերում վերահսկել դա բարդ է, այո, բայց փոքր թատրոնում մարդիկ արդեն մի քիչ իրենց ավելի վատ են զգում, հա, երբ որ ինչ-որ մեկի հեռախոսը զանգում են ներկայացման ընթացքում, բայց այդ բոլոր հարցերը, ելի գալիս են մեր կրթական համակարգից, ես կարծում եմ նմանատիպ էթիկայի թատրոն գնալու, առհասարակ մշակութային, հա, օջախներ հաճախելու հետ կապված այդ բոլորoverlineվարկության կանոնները պետք է մangkուց սովորեցնել։ Եթե մարդը չի սովորել եւ արդեն 50 տարեկան է, դու ինչքան ուզում ես ներկայացումից առաջ խնդրի իրեն, որ ինքը անջատի իր հեռախոսը, ասեմ, եւ հի համար դուզնաս, ծասերունք սովորես, որ ինքը միայն դա չի անջատելու, բիտի աշխատենք։ Նույնիսկ դառնում ենք ըստերյական մանկություն եւ գեղագիտական կենտրոն իմ վերջի երկու հարցն է, վհան։ Ինչպե՞ս ազդեց զերծագրերի վրա այս կորոնայի համավարակը։ Եվ հիմա ինչ վիճակ է եւ ինչ նոր ծրագրեր ունեք իրականացնելու որոնց մասին դեռ չի ոսացել մենք էստեղ։ Ահա այնպես ստացվեց, որ ես տնորեն նշանակվեցի հենց համավարակի այդ վերջին ալիքին, հա երբ որ արդեն ավարտվում էր բարձ շրջանը։ Իհարկե շատ ցանր էր, հետո պաթերազմական շրջանը սկսվեց, որը էլ ավելի ցանր էր, բայց փարքաստրո մենք մաքսիմալ կարողացանք կրթական process-ը պահպանել որ չտուժի, երեխաները շարունակում էին դասերին մասնակցել, ինչ որ շրջան եղավ այդ արցած հանդիպում ուսուցիչների հետ, որը որ արվեստային կրթության մեջ կարծում եմ որ անիմաստ մի բան է, parzapes ջերմ մարդկային այդ կապը պահպանելու միջոց է։ Այս պահին ամենից ընդཐանում է իր խոնով, ծրագրերի հետ կապված շատ ամբիցիոզ եւ մեծ ծրագրեր կան։ Ամենամեծը ից մի քանիսը նշան ու երևի թե եր Երևի թե բոլորդ գիտեք Պաուլ Կլե կենտրոնի մասին Շվեցարական շատ <th>անրահայտ է, <li>մանկական արվեստի կենտրոն է։ Անցյալ տարի հյուրընկալել են իրենց տնորինությանը եւ այս տարի նախաձեռնելու են մեծ աշխատարանների շարք եւ երեխաների եւ մեր ուսուցիչների համար կարծում եմ ցքայլը լինելու Ես ճիշտնասածim բոլոր միջազգային կապերը, որոնք ստեղծել եմ ստեղծագործական կյանքի ընթացքում, հիմա օգտագործում եմ։ Իտալիայի հետ ենք նախագծեր սկսել, Գերմանիայի հետ ենք սկսել նյերի առականության հետ կապված։ Էրեբունիթ հանգարանի հետ մեծ նախագծեր ենք անում արդեն 1 տարուց ավել եւ այս ամրանը արդեն ցուցադրության փուլին կհասնենք։ Երեխաները հետազոտական հրաշալի ժամանակ անցկացրեցին Երեբունի թանգարանում, սկսեցին ստեղծագործել տարբեր արվեստի ուղցուներով եւ հունիսի 1-ին կբացենք այդ հրաշալի ծուսահանդեսը։ Ես արդեն մոտ արապես գիտեմ ինչեր էլ լինելու, շատ հետաքրքիր արդյունք ենք ունենալու։ Նախաձեռնել ենք նաեւ մի քանի կենտրոնի ներսում նաեւ ազգային նավագարանների դպրոց ունենք, որտեղ որ յուրահատուկ դասընթեր ենք, հա սովորեցնում երեխաներին դիրապետել։ Այդ մասով էլ ենք ուզում ինչ-որ ակտիվացնել։ Մի խոսքով, կարծիքը շատ շատ մեծ է, հիմա որ բոլորը չթվարկեմ, պարզապես հետևենք մեր գործունեությանը միշտ թարմացված նյութերով։ Շնորհակալ եմ վահան արքայք, եթե ասեմ ես շատ հարցեր ունեմ, որը գուցե արդեն մեր ծրագրի շրջանակից դուրս է, parzapas որպես BMW-ի իսկապես ինձ հետակիր է ձեր վերաբերմունքը այսօրվա մեր թատերական բազմատիվ լուրողությունների, բայց գուցե դա մենք առանցին կամի կամ յուրիշան, կամ շնորհակալ եմ զրույցի համար, հուսամ որ ձեր արթունավետ գործունեությունը գեղտական կենտրոնի տնորենի աշտոնում իսկ բացի խլի ձեր ժամանակն ու Եներգիան որքսի կարողanak հետաքիր բեմա նոր բեմադրություններ անել իսկապես դրան շնորհակներ կան ես հաճախ խոսություն չէ որանում եմ շնորհակալ եմ վա. ես եմ շնորհակալ իսկ մենք շարունակենք քննարկումները տաղավարի եթերում քրտության գիտության ամենաբազմազան խնդիրների շուրջ